Nema, šuši. Nema. Ուրեմն ահա այսպիսի միջադեպ տեղի ունեցավ այսօր Երևանի ավականու նիստին։ Երկիրտիանի խմբակցության անդամներն ու Բարաշեն համայնքից ապակե տարաներով կոյուղաջուր էին բերել քաղաքապետարան։ Խմբակցության ղեկավար Զարուհի Փոստանջյանը նշեց, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի կոյուղատարը վնասված է, եւ հարակից շենքերի բնակիչները մի քանի օր է գարշահոտություն են շնչում։ Այդ արտա Թորանքը եկել էր Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի հարակից տարածքից եւ սա 25-ամյա վաղեմություն ունեցող արտաթորանքն է։ Նիստերի դահլիճում տարածված սուր գարշահոտության պատճառով ավականու որոշ անդամների թվացել է, թե տարաները նաեւ ծծմբական թթու են պարունակում։ Ինչը Փոստանջյանը մեզ հետ զրույցում հերքեց։ Երկիրտիրանին իր անդամների հանդեպ բռնություն կիրառվելու համար հաղորդում է ներկայացրել իրավապահներին, նաեւ դիմել է մարդու իրավունքների պաշտպանին։ Մերային դիտարկմանը, թե խմբակցության անդամը եւս հարվածներ է հասցրել ավականու մյուս անդամներին, Փոստանջյանը նշեց։ Իսկ ինչ է, կարծում ենք չպետք է պաշտպանվենք, ինչ է պետք է մեր նկատմամբ ոտնձգություն տեղի ունենար, հենց առաջին իսկ օրվանից այստեղ, այս դահլիճում հնչել են սեքսիստական հայտարարություններ։ Փաստաբան Սյուզաննա Սողոմանյանի խոսքով նման պայմաններում դժվար է դառնում խրախուսել կանանց քաղաքական մասնակցությունը։ Նա նշում է, որ Երևանի ավականին ընտրվել է քաղաքացիների կողմից եւ կոչված է բնակիչներին հուզող հարցերին օրենքի շրջանակում լուծում տալ։ Իրենց բաղադրած պաշտոն համարվում է համայնքային պաշտոն հետեւապես։ Հա ես կարծում եմ, որ գործի վերաբերյալ պետք է նաեւ քննություն անցկացվի եւ համապատասխանաբար բարձվի, թե ինչպեսի էթիկայի նորմեր են խախտվել վերջին կողմից։ Երևանի ավականու ելք խմբակցության անդամ Ալեն Սիմոնյանը նշեց, որ տեղյակ չեն եղել, թե ինչ էին նախապատրաստել Երկիրտիրանի խմբակցության անդամները։ Նա, Դավիթ Խաժակյանը եւ Արայիկ Հարությունյանը փորձել են բաժանել գործընկերներին։ Ավականու նիստերի դահլիճը այն վայրը չէ, որտեղ որ պետք է բերել այն, ինչ որ բերվեց, հա, եւ բայց բնական է առավել եւս ավականու նիստերի դահլիճը այն տեղը չէ, որտեղ ավականիները պետք է իրար հարվածեն։ Դա անթույլատրելի եւ անընդունելի է։ Ամենակարևոր սկզբունքներից մեկը Երևանի ավականու անդամների դա պատասխանության զգացումն է եւ էթիկայի հարգումը։ Թեպետ կարող են անդամները չկիսել նույն քաղաքական հայացքները։ Ցանկացած հարցի վերաբերյալ կարող են ունենալ տարբեր դիրքորոշում, ունենան տարբեր գաղափարախոսություններ, բայց դա չի նշանակում, որ ավականու նիստի ընթացքում կարող են թույլ տալ իրենց այնպիսի վերաբերմունք, որ մենք տեսանք։ Փաստաբանը նշում է, որ ավականու անդամները համայնքի բնակչության հուզող հարցի վերաբերյալ իրեղեն ապացույց են ներկայացրել նիստի ընթացքում քննելու նպատակով, ինչի փոխարեն արհեստական պատնեշի հանդիպեցին իրենց գործընկերների կողմից։